2016 թվականը հագեցած էր Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի համար։ Հայաստանի ՓՄՁ Զաքի Շահարուները մասնակցել են նաև Բերքի փառատոն 2016-ին։ Այնտեղ կենտրոնը ներկայացել էր Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության և Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության հետ համատեղ։ Ներկայացված էին պանրի, չերերի, խոտաբույսերով թեերի, ձեռագործ հուշանվերների, մուրաբաների, դոշաբների արտադրությամբ զբաղվող ձեռներեցներ։ Շարունակվել է համագործակցությունը ճապոնացի գործընկերների հետ։ 2015 թվականին ճապոնացի մասնագետների կողմից հայաստանյան ծրագիրը գնահատվել է որպես լավագույն ծրագիր 20-ից ավելի երկրներում նմանատիպ ծրագրերի շարքում։ Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Էյջի Տագուչին նշել է, որ ճապոնական կողմը շարունակելու է աջակցություն ցուցաբերել Հայաստանի կառավարությանը, հատկապես տեղական տնտեսության զարգացման ոլորտում։ Իսկ ամռանը տեղի է ունեցել տեղական արտադրության զարգացում և տեղական ապրանքանիշների առաջմղում փուլ 2 ծրագրի պաշտոնական մեկնարկն ազդարարող փաստաթղթի ստորագրումը։ 2016 թվականի ընթացքում շարունակվել է արդյունավետ համագործակցությունը Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության, Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության, ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման կազմակերպության և այլ միջազգային գործընկերների հետ։ 2017 թվականին Հայաստանի ՓՄՁ ԶԱԿ-ը կշարունակի իրականացնել արդեն գործող և նոր մեկնարկած ծրագրերը, նպաստելով փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացմանը և կայացմանը։